Տարածքային կառավարման մասին օրենքը կարվում է Սուրեն Պապիկյանի հոգով նրան պաշտոնի բարձրացման վարձահատույց լինելու համար։ Համոզված է պատիվ ունեմ Դաշինքի անդամ, հայրենիք կուսակցության խորհրդի անդամ Արսեն Բաբայանը։ Ազգային ժողովի արտահերթ նիստում ընդունված նախագծով մարզպետներն այսու հետ հաշվետու են լինելու համապատասխան ոլորտը համակարգող փոխվարչապետին։ Ըստ էության կատարվում է մի արատավոր երևույթ։ Անձին պետք է վարձահատույց լինեն պաշտոնով, անձի պաշտոնը բարձրացնում են եւ քանի որ երևի թե իրենց կազմում միակ մարդն է, որ տարածքային կառավարումից մի քիչ բան է հասկանում, ապա տարածքային կառավարման նախարարությունը քանդում են եւ քանդված մի կտոր վերցնում դրում են այս փոխվարչապետի տակ։ Մամուլում եւս համար լուրեր են շրջանառվում Պապիկյանի փոխվարչապետ նշանակվելու վերաբերյալ։ Միջդեռ նա էպիկենտրոնի հետ զրույցում շրջանառվող լուրերը չի մեկնաբանել։ Չեմ կարող հաստատել մի բան, որը տեխնիկապես հնարավոր է։ Բայց նման առաջարկի դեպքում համաձայնեք։ Անդրադառնալով բուն փոփոխություններին Բաբայանն ասում է՝ նախ կա սահմանադրության խախտում, միջամտություն տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարության գործունեությանը։ Բացի այդ, գործադիրը փորձում է իր բուրը հավաքել տեղական ինքնակառավարման մարմինների հնարավոր անկախության դրսևորումները։ Գործ ունենք տեղական ինքնակառավարման մարմինների խնդրի հետ, որովհետեւ համայնքները ունեն որոշակի անկախություն եւ օրինակ մեր նախընտրական ծրագրում այդ համայնքների անկախությունը, այդ թվում ֆինանսական անկախությունը բարձրացնելու լուրջ ծրագիր ենք ներկայացրել։ Հիմա փոխարենը գնան այդ ուղղությամբ, որպեսզի համայնքը կարողանա գյուղացու խնդիրը լուծել, նրանք փոխվարչապետի մինոր լիազորություններով փոխվարչապետեն հորինել, որին տվել են համայնքների, համայնքապետարանների նկատմամբ հսկողություն իրականացնելու գործառույթներ։ Համայնքների ֆինանսիստների միավորման փոխնախագահ Աբրահամ Արտաշեսյանը միջդեռ չի կարծում, որ սրանով խախտվելու է համայնքների անկախությունը։ Այս փոփոխությունը զուտ պետական համակարգում կառավարման փոփոխությունն է, ինքը չի կարա այդ փոփոխությունը որոշակի ազդեցություն ունենա ավելի տեղական մակարդակի վրա, որովհետև արդեն իսկ այդ սահմանագիծը մենք ունենք։ Արտաշեսյանի խոսքով մարզպետները պետության ներկայացուցիչներն են, ինքնուրույն չեն գործում, հետևաբար կառավարությունը կարող է որոշել ում են հաշվետու նրանք։ Այստեղ միակ կոնֆլիկտը պետք է առաջանա, եթե տարածքային կառավարման նախարարը փոխվարչապետ չի, ոնց են այդ բաները բաշխելու իր մեջ, ասենք ինչ է անելու տարածքային կառավարման նախարարը, ինչ է անելու փոխնախարարը, որպես այդպիսին, հա, փոխվարչապետը։ Արսեն Բաբայանը հարց է բարձրացնում. եթե ոլորտը համակարգելու է փոխվարչապետը, ապա ինչ է անելու տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարությունը։ Համայնքների ֆինանսիստների միավորման փոխնախագահն արձագանքում է. նախարարության գործունեությունն առաջացել է ոլորտային քաղաքականություն մշակելու համար։ Այնտեղ մնացած լիազորությունները վստահաբար կարելի է բաշխել մյուս նախարարությունների միջև։ Մի մասն է կարելի է ընդհանրապես տալ մարզպետարաններին և ընդհանրապես կարիք չունենանք այդ նախարարության։ Պիտի քաղաքականություն մշակենք, որը պիտի իրականացնի տարածքում։ Մենք պիտի քաղաքականություն մշակենք, որը վերաբերվում է ենթակառուցվածքներին։ Մենք պիտի քաղաքականությունը իրականացնող մարդիկ ունենանք, ուստեղ գալու ենք այն տարբերությանը, որ այն բոլոր մասնագիտականները, որոնք դրված են մարզպետային, օրինակ կրթության գիտության նախարարության ֆունկցիաներ, որպես այդպիսին, չի կարա տարածքային կառավարման նախարարը իրականացնի։ Արտաշեսյանը հիշեցնում է, կառավարման համակարգում եղել են դեպքեր, երբ տարածքային կառավարման նախարարի և փոխվարչապետի պաշտոնը զբաղեցրել է նույն անձը։ Չի բացառում, որ այս կառավարությունը ևս նույն սցենարն է քննարկում։ Հերմինե Ղարիբյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։